Միացյալ Թագավորության ամայնքների պալատում հունվարի 24-ին կազմակերպվել էր հատուկ քննարկում նվիրված Լաչինի միջանցքի փակմանն ու դրա հումանիտար հետևանքներին։ Քննարկումների ժամանակ Միացյալ Թագավորությունը Հայաստանի Հանրապետություն բարեկամության խմբի ղեկավար Թիմ Լոութնը նշել է, որ անցյալ տարի մեկնել էր Հայաստանի Հանրապետություն և տեղում տեսել, թե ինչ է կատարվում։ Ադրբեջանը գրավել է Հադրութը, Շուշին, որոնք հայկական տարածքներ են, ռազմագերիները դեռևս չեն վերադարձել, արտադատական սպանություններ են կատարել հայ գերիների նկատմամբ, բարձրախոսներով կոչեին անում Լեռնային Ղարաբաղի հայերին հեռանալ Լեռնային Ղարաբաղից։ Քննարկման ժամանակ նաև շեշտվել է, որ Լեռնային Ղարաբաղը միշտ եղել է Հայաստանի անքակտելի մասը։ Լիբանանի արտաքին գործերի նախարար Աբդալա Բուհաբիբը Հայաստանի և Ադրբեջանի դեսպաների հետ առանձին հանդիպումների ընթացքում ափսոսանքի հայտնել Լեռնային Ղարաբաղում Լաչինի միջանցքի շուրջ վերջին զարգացումների կապակցությամբ։ Լիբանանի արտաքին քաղաքական գերատեսչությունը նաև կոչ արել Հայաստանի և Ադրբեջանի երկկողմ բանակցություններ վարել ընդգծելով, որ երկխոսությունը վեճերի լուսման միակ միջոցն է։ 120 000 մարդկանց պաշարման պետական քաղաքականությունը նրանց դեմ ուժի կիրառման ամենօրյա սպառնալիքներով հանդերձ իրականացվում է Եվրոպայի խորհրդի անդամի Ադրբեջանի կողմից։ Ինչպես տեղեկացնում են ազգային ժողովից, այս մասին ընդգծել է Եվրախորհրդանի խորհրդարանական վերաժողովում ազգային ժողովի պատվիրակության անդամ Արմեն Գևորքյանը, բյուրոյի և մշտական հանձնաժողովի գործունեության առաջընթացի վերաբերյալ հարցով իր ելույթում։ Նա շեշտել է, որ մարդկանց էթնիկ պատկանելության պատճառով խմբային պատժի ենթարկելը ռազմական հանցագործություն է։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն հրապարակել է 1000 խոշոր հարկատուների ցանկը 1000 խոշոր հարկ վճարողների կողմից 2022 թվականի հունվար-դեկտեմբեր ամիսների ընթացքում։ Պետական բյուջեի ընդհանուր առմամբ վճարվել է ավելի քան 1,490,115,000,000 դրամ։ Հայաստանի ամենամեծ հարկատուն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է վճարված մոտ 144,000,000,000 դրամ հարկերով։ Գերմանիայի կառավարությունը հայտարարել է, որ Լեոպարդ տանկեր կուղարկի Ուկրաինային։ Գերմանիան նաև հավանություն կտա երրորդ երկրների կողմից Լեոպարդ տանկերի վերարտահանմանն Ուկրաինա։ Մեկնաբանելով այս հայտարարությունը, կանսլեր Օլաֆ Շոլցը հայտնել է, որ առաջին փուլում Բեռլինի ռազմական պաշարներից 14 Լեոպարդ 2 տանկ կտրամադրի Ուկրաինային։ Բրիտանական դգվարձյան պարբերական ուշագրավ անդրադարձ է կատարել հայկական արմատներով ռուսաստանցի թենիսիստ Կարեն Խաչանովին, որն Ավստրալիայի բաց առաջնությունում տարած հաղթանակներից հետո տեսախցիկի օբյեկտիվի վրա Արցախին աջակցող գրառումներ էր արել։ Պարբերականը նկատում է, որ շրջափակված Արցախի մասին մարզի գյուղերձները ոչ պակաս ուշադրություն են գրավել, որքան որ նրա խաղը։ Խաչանովի աջակցությունը լրացուցիչ լույս է սփռում Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքային հակամարտության վրա, որը շարունակվում է ավելի քան 30 տարի։ Վերջին խոշոր հակամարտությունը 44-օրյա պատերազմը տեղի ունեցել 2020 թվականին, երբ զոհվել է 6800 զինվոր, գրում է Գվարդիանը, հիշեցնելով Արցախ Հայաստանի կապող միակ ճանապարհի Լաչինի միջանցքի արգելափակման, ինչպես նաև այնտեղ տեղակայված ռուս խաղապահների մասին։